Կառավարության որոշման պատերազմի հետևանքով հաշմանդամություն ձեռք բերած զինծառայողներն ամսական 300 000 դրամ աջակցություն կստանան։ Արցախի քաղաքացիները կանցնեն երամսյա աշխատանքային փորձառություն որպես աշխատանքային պրակտիկա, որի համար կվարձադրվեն 100 000 դրամի չափով։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունից տեղեկացնում են, որ պետական սահմանի որոշ հատվածներում կտեղակայվեն ռուս խաղաղապահներ։ Սյունիքում ընթացող սահմանազատման աշխատանքներին մասնակցելու համար այնտեղ է մեկնել Պաշտպանության նախարար Վաղար Շաքարությունյանը։ Ազգային ժողովի լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավար Էդմոն Մարուկյանը կարճատև այցով մեկնել է Մոսկվա։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինն այսօր կայացած մեծ ասուլիսի ժամանակ խոսել է նաև Լեռնային Ղարաբաղում տիրող իրավիճակի մասին, հայտարարելով, որ կողմերը պետք է մնան այն դիրքերում, որում եղել են նոյեմբերի 9-ի հայտարարության ժամանակ։ Ազգային անվտանգության ծառայությունը բացահայտել է նախկին պաշտոնատար անձի կողմից կազմակերպած բռնություն գործադրելու եղանակով իշխանության յուրացման փորձի դեպքեր ՀՀԿ-ական падգամավորի մասնակցությամբ։ Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանի աջակցությամբ կլուծվեն ավելի քան 170 հադրութիների կեցության և սննդի հարցերը։ Արցախի հին շեն բնակավայրն ապաշրջափակվել է, համայնքն այս պահին հսկում են պաշտպանության բանակը և ռուս խաղաղապահները։ Նախագահ Արմեն Սարգսյանը շարունակում է խորհրդակցությունները խորհրդարանական և արտախորհրդարանական ուժերի հետ։ Հանդիպումների ընթացքում մտքեր են փոխանակվում երկրում ստեղծված իրավիճակի այն հանգուցալուծելու ուղիների շուրջ։